Իրականությունից կտրված ազգային ժողով, որը խորհրդարանական երկրում ընդամենը հավելվածի կարգավիճակ ունի, ընդդիմադիրներն իմ քայլականներին հորդորում են, կոչ են անում, պահանջում են վերադառնալ իրականություն, ընդունել, որ ճգնաժամը խորանում է ու քայլանել։ Մինչդեռ հերթական նիստի օրակարգի հարցերի գերակշիռ մասը երկրորդ ընթերցման բեր։ Դուք որոշել եք, որ, չգիտեմ, պարլամենտի իմ քայլի դուքյանն է, ես ինչու՞մ նա խնդիրը։ Գնումների մասին, հաշվեքնիշ պալատի մասին, Ժողովուրդ, ոնց է Հայաստան առանձին է ապրում իր դարդերով, ցավերով, բանով, դուք լրիվ առանձին ինչ-որ օրակարգեր եք փորձում գեներացնել։ Լուսավորն ու բարգավաճը հարց են տալիս ազգային ժողովի նախագահին. Ինչ է ձեռնարկում լարվածությունը լիցքաթափելու համար եւ ինչու չի ներկայանում խորհրդի նիստին, տապալելով ընդդիմադիրների առաջարկած արտահերտն ու ավելի սրելու վիճակը։ Կամ դուք պետք է ներողություն խնդրեք ազգային ժողովի 1/5-րդից որ արհամարել եք։ Կամ էլ եթե չէ, պետք է հրաժարական տաք, պարոն Միրզոյան, դուք ձեր առաքելությունը չեք իրականացնում։ Առաջարկում եմ ջանք գործադրել, անկեղծ ջանք գործադրել իրավիճակի հանգուցալուցման համար, նաև ձեր կողմից ձեր ջանքը ցուցադրել։ Այդ միտումն է, որ պարալիզացնել պարլամենտի աշխատանքը այն առումով, որ մենակ ձեր օրակարգը պետք է նայվի, դուք չեք տեսնում, որ ձեր օրակարգը տանում է կատաստրոֆայի, տարելու էլի տանելու է։ Բա ո՞նց ենք դուրս գալու այս իրավիճակից։ Եթե չեք ուզում խոսակ, ասես ասպեք չէ, էս է մեր պայմաններում, եք դու ու պետք է բոլորը այս պայմաններով շարժվեք, ո՞վ է ձեզ ասել։ Իսկ ո՞վ է ձեզ ասել, որ այսքանից հետո դուք ընդհանրապես իրավունք ունեք պայման դնելու։ Նիկոլ Փաշինյանը Էդմոն Մարուկյանին հրավիրել է հանդիպման արտահերտ ընտրությունների թեմայով։ Կհանդիպեն չորեքշաբթի, միջև այդ Լուսավոր Հայաստանի ղեկավարը նշեց իրենց մտածումը։ Ընտրություններ պետք է լինեն օր առաջ։ Այս երկիրը առանց ընտրությունների չի հանդարտվելու։ Սակայն միջև ընտրությունները կան ծառացած խնդիրներ, օրինակ գործադիր իշխանություն եւ բանակ հակադրություն։ Այս խնդիրը պետք է լուծվի նոր ընտրությունների լինի, թե չպետք է լուծվի նոր ընտրությունների։ Ես դեմ եմ ընտրությունները օրերով հետ գցելուն։ Ես կողմ եմ ընտրություններին, որ հենց հիմա ենք անում։ Հենց հիմա պետք է վարչապետը արյունահեղություն հիմա առանց ընտրության է լինելու, եթե ընտրություն չեղավ։ Դա պետք է արագ անել ընտրություն։ Մենք ասում ենք, որ գլխավոր շտաբի հայտարարություն օր առաջ ընտրություն։ ԲՀԿ-ականներն իրենց համոզմունքն են կրկնում, արտահերտ ընտրություն կարող է անցկացվել մի պարագայում, եթե դրանք չի կազմակերպելու Նիկոլ Փաշինյանը։ Այո, արտահերտ ընտրություններին, բայց ոչ Նիկոլ Փաշինյանի կողմից անցկացվող արտահերտ ընտրություններին, որտեղ ինքը ինչպես կազմակերպեց վարչական ռեսուրս կիրառելով բերման ենթարկեց մարդկանց, ահա այդպես էլ ինքը կիրառելով վարչական ռեսուրս, ահա բեկելով, սպառնալով, կաշառելով մարդկանց տանելու է ընտրական տեղամաս։ Նիկոլ Փաշինյանի առաջարկը Մարուկյանի տվյալով չի փոխվել։ Փաշինյանի պայմանն այն է, որ իր հրաժարականից հետո մյուս խմբակցությունները թեկնածու չառաջադրեն ու խորհրդարանը լուծարվի։ Հիմա Լուսավոր Հայաստանն ասում է, որ պատրաստ է ստորագրել հուշագիրը։ Հանդիպմանը Մարուկյանը պահանջելու է, որ Փաշինյանը ներկայացնի փաստեր ու ապացուցի, որ Օնիկ Գասպարյանը ստորագրելով փաստաթուղթը գործել է Սերժ Սարգսյանի հրահանգով։ Մարուկյանը համոզված է, որ դա սուտ է։ Շաքե Ղազարյան, ժամը դրատվական։